Ռուսաստանի արտգործնախարարը Ադրբեջան կատարած երկօրյա աշխատանքային այցը համարում է արդյունավետ։ Բանակցությունների օրակարգում հետպատերազմյան հարցերը ելել են, բայց Մինսկի խմբին չեն անդրադարձել, որովհետև այն դա հարetsրել է գործունեությունը Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի նախաձեռնությամբ, հայտարել է Սերգեյ Լավրովը։ Նոր գործընթացների հիմքում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների 3 երրակողմ հայտարություններն են։ Դրանք արկա հա հարցերի լուսման ուղությամբ առաջ շարժվող հիմք են տնում են բոլորը, այդ թվում Եվրոպացի գործընկերները։ 2020-ի սեպտեմբեր-հոկտեմբերի դադարծությունները հետևում են թողել բոլոր այն փաստաթղթերը, որոնք երկար տարիներ քննարկվում էին Մինսկի խմբի ձևաչափում առանց տեսանելի արդյունքների, դա ուղղակի օբյեկտիվ իրականությունն է։ Ջայհուն Բայրամովը ասել է, որ 44-օրյա պատերազմից հետո Մինսկի խմբի համանախագահներին առաջարկվել է գնահատել իրավիճակը, հաշվի առնելով, որ Մադրիդյան ស្զբունքերով նախատեսված բոլ արդեն իրականացվել են։ Բաքուն կարծում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն անցյալում է եւ տարածաշրջանում մշտական խաղաղություն եւ կայունություն ապահովելու համար անհրաժեշտ է կատարել ձերբերված պայմանավորվածությունները։ Ըստ Բայրամովի հարաբերությունների կառավարման արհեստական զգձգումը բացասական հետևանքներ եւ լուրջ ռիսկեր է ստեղծում։ Ну իսկ պատերազմից 1 տարի անց Բաքուն Երևանից ոչ մի արդյունավետ առաջարկ չի ստացել եւ 2022 թվականի փետրվարից հայտի պատճառներով համանախագահների ձեվաչափն ամբողջությամբ կաթվածահար է եղել։ Ադրբեջանական կողմի համար առաջնայինը Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումն է եւ տարածաշրջանում Կայուն խաղաղության ձեռքբերումը։ Մենք չենք կարող կենտրոնանալ գույություն չունեցող ձեվաչափի վրա։ Պարամովը նշելա, որ հիմա առաջնայինը պատերազմից հետո Ադրբեջանի անցած տարածքների հարցն է եւ հավելել, որ տասնյակ ռուսական ընկերություններ հայտեր են ներկայացրել այնտեղ նախագծեր իրականացնելու համար։ Քնարկելով հարավային Կովկասում խաղաղության եւ գայունության ամբราբնդումը նախարներն ընդգծել են, որ բոլոր պայմանավորվածությունների իրագործումը այլ ընտրանք չունի։ Լավրովը եւ Բայրամովը գոհունակություն են հայտնել փոխվարչապետների աշխատանքից, որ պես հարտակցությունների ապա շրջաֆագման երակոմ աշխատանքային խմբի մաս։ Նշվել է, որ վերջին շփումները թույլ են ավտոմոբիլային երթուղիների վերաբերյալ վերջնական պայմանավորվածությունների ձեռքբերմանը ընդգծվել է համանաշնակման հաշնաժողովի աշխատանքների հնարավորինս շուտ վերսկսման անհրաժեշտությունը։ Մոսկվան նշաններ չի տեսնում, որ կողմերը մտափոխվել են, ընդհակառակը՝ Եվ հակառակը, Եվ Երևանը, և Բաքուն հաստատում են, որ համանաշնակումը կարևոր տար է, ռուսական կողմը պատրաստ է խորհրդատվական ծառայություններ մատուցել և նպաստել Բաքվի և Երևանի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը։ Մենք պայմանավորվել ենք նաև 3+3 ձևաչափ շառնակելու անվտանգության վերաբերյալ Գործընկերոջ այլ բանակցություններին նախորդել էր Լավրովի հանդիպումը Ադրբեջանի նախագահի հետ։ Քննարկվել են երկկողմ պայմանավորվածությունները, Երևան-Բաքու հարաբերությունների կարգավորման հարցերը՝ զամանային լարվածության ֆոնին։ Ալիևը ծած չի թողել հնարավորությունը Հայաստանից կրկին ողողելու համար։ Դուք գիտեք, մեր տեսակետը, որը միտված է այս առաջաշրջանում Երկարատև խաղաղություն հաստատելուն։ Համոզված եմ, որ մեր գործադրած ջանքերը հայկական կողմից դրական արձագանքի կառաջանան և երկարամյա հակամարտությունը կավարտվի։ Խաղը համաձայնակ շορժ աշխատելու մեր առաջարկն առայժմ անպատասխան է բայց մենք դեռ հույս ունենք որ այն դրական արձագանքի կառանանա հուսով ենք որ 2020 թվականի նոեմբերի հայտարարության կատարման հարցում գործնական քայլեր եւս կլինեն խոսքը հատկապես հաղորդակցության ուղիների բացման եւ ադրբեջանական բերների ադրբեջանի քաղաքացիների համար նախիջևանի հետ անարգել հաղորդակցության ապահովման մասին է մոսկվան պատրաստ է աճակցել բաքվին եւ երեւանեին սահմանի հստակեցման հարցում եւ ունի կոնկրետ առաջարկներ այս առնչությամբ Ռուսաստանը կարող է խորհրդատվական ծառայություններ մատուցել ճահմարազատման հանձնաժողովներին։ Ունենք ընդհանուրը բռնում, թե ինչպես դուցել մեխանաների երթևեկությունը կազմակերպելու հարցը, որբեսի արեստական խոչընդոտներ չստեղծվեն։ Սա Լավրովի առաջին այցն է Բաքու փետրվարին Ալիևի Մոսկվա կատարած այցից հետո, որը և Ադրբեջանը, և Ռուսաստանը համարում են պատմական։ Ֆրիդա Ղազարյան էպիկենտրոն։